Ուրախ եմ ձեզ ողջունելու Հայաստանի Հանրապետությունում, ուրախ եմ նաև այս հնարավորության համար ձեզ հետ հանդիպելու։ Սա փաստում է մի հանգամանք, որ իսկապես Հայաստան-Հնդկական հարաբերությունները մի նոր փուլ են մտել։ Մեր բարեկամությունը դարերի պատմություն ունի։ Հայաստանի անկախացումից հետո մենք այդ սովորույթները, ավանդույթները շարունակելով անմիջապես դիվանագիտական հարաբերություններ հաստատելով Հնդկաստանի հետ ամեն ինչ արենք, որպեսզի մեր հարաբերությունները դինամիկ զարգանան։ Մենք անցյալ տարի նշեցինք մեր դիվանագիտական հարաբերությունները 30 տարի։ Հիմա մենք շարունակում ենք եւ հնարավորություններ ենք արդեն կարող եմ ասել գտել մեր հարաբերությունների ավելի զարգացնելու ընդլայնելու համար։ Եվ ձեր այցը իսկապես սառումով կարևոր նշանակություն ունի։ Thank you. Your Excellency, first and foremost, I must explain that the National Defense College is the premier academic institution in India where all senior military leaders, senior civil leaders, our diplomats, and a lot of senior officers from the friendly foreign countries do a one-year course on national security and strategy.